said I would young hort at Sianamash. Were take cravats, and I got Panapanagakit Navi, Nirgort, Toft, Demotio, Sierra, Kilhun, Astavets, Rot Hamarin Mitch. You wait Hamarais Beskuse. Polor, Kirke, Astuzo, Shunchene. You bok dagare, Sorbets Nelu, Pantimanelu, Chudgelu, Ye Artarutian. Kradelu hamash. Merak seyretin evun tatskin. O kevor hosakçiyon gıpatsvi. Yavet hosakçanın tatskin menk sur kürkin gagnar genk. Yav gıseng sur kirkı aysbes gıse. Yavet mes gıpadahi vor hon nerganeren mege gıse. Հայց ես որոշ գրաբահություն ունիմ աստվածաշունչի վավերագանության և անսխալագանության նկատմամբ։ Ես չեմ հավատար, գամ չեմ համոզված, որ աստվածաշունչը իսկապես աստուձո ծայնն է, աստուձո խոսքն է, որ ինձ խոսի։ Եվ ես կսեմ, հայց ես համոզված եմ, եվ պարեգանն ալգսել լավ, ես ալգուզեմ համոզվիլ, գրնաս զիս համոզ է, ինչ պիտսես, թերևս պիտսես, որ նա է պարեգան կեզի համար մգարտան, եվ թարցնես ճիշ այս համարը, որ կիչ առաջ գարտացի, եվ պիտսել դես, Աստվածաշունչը գսե, փոլոր կիրկը, փոլոր աստվածաշունչը, աստծո շունչն է, անոր համար է, որ աստվածաշունչ կգոչվի, ուրեմն։ Եվ մեր պարագամը, եթե տիդագից խելացի մեգն է, բիտսե, մեգումը իր մասին ըրած վգայությունը պավարա չէ, օրինական ադյանիմը արչեն։ Եվ ասիկա իրավացի է, այս առարգությունը իրավացի է, որ եվ է թատարանի արջև, երբ թուն հայդարարությունը գնես, թատավորին առաջին հարցում գիտլլա, ինչ վգաներ ունիս, այդ կու ըրած հայդարարությունըտ պաշպանող գամ պաստող։ Ուրեմ մենք, պետք է հիմա պնդրդուքի ելենք և տուրսեն վգայություններ հավակենք, հոգ չէ թե անոնք ըլան բարակայական վգայություններ, circumstantial evidence, այդ վգայություններ, որոնք իմ պարեգամս պիտի համոզեն, որ իսկապես աստվածաշունչը աստուձո ծայնն է, աստուձո խոսքն է, ան ուրանալի հեղինակությունմն է, անվիճելի հեղինակությունը, որուն արջև ես ըստիպված եմ խոնարհիլ, աստվածային հեղինակությունը, որուն ես հնազանդելու ըստիպված եմ։ Եվ այս արդու խոնարապար ես մի քանի գետեր պիտի հիշեմ, մի քանի գետեր, որոն գրնան կործածվիլ, իբրև պաստեր, ծուցնելու համար, որ այս կիրկը, որ մեզի համար շատ նվիրագան և շատ թանգակին կիրկմ է, այս կիրկը աստուձո հոսկն է, աստուձո ծայնը, աստուձո շունչը, վավերագան և նյունադեն անսխալագան։ Այս սուրբ կիրկը, որ մենք մեր ծերկեր մեջ ունինք, 66 կիրքերը գպագանա, կրված 40 զանազան հեղինակներու գոմ է, 1700 դարիներու ընթացքին։ Այս կրողներեն շատ էր անուս մարդիկային, գամալ շատ կիչ ուսում ունեցով մարդիկ, անունց մեջկային հուակործներ, հովիրներ, բարդեզբաններ, արևդրագաններ, ծգնորսներ, մակսավորներ,
kahanmaner, bzhishkner, markarener ու թակավորներ։ Եվ այս քրոները պատմության դարբեր շրջաններու մեջ ապրեցան, դարբեր մշակույթներու աստեցությունը գրեցին, և դարբեր մտայնություններու և քաղաքներու դեր էին, սակայն զարմանալին այն է, որ այս բոլորն նույն ալիքի վրա խորհեցան և նույն ալիքի վրա խոսեցան և այնպեսի բաներ գրեցին, որոնց մեջ որևէ հակասություն contradiction չգար։ Եվ այդ կրոներն ոմանք իրեն չհասկացան ինչ կգրեին, որովհետև սուրբոգին էր, որ իրենց այդ բաները գրել գուդար։ Նաև էդը սուտ վգաներ պնդրեց, և հակարականոր, որ սուտ վգաներում պերանը խոսկ տրին իր կործակադարները, և գգարծանք, որ այդ սուտ վգաներում վգայությունը զիրար չպրնեցին։ Եթե ապսպրված վգաներ և վգայություն գնեն, և այդ վգայությունը զիրար չեն պրներ, ինչպես գրնա ըլլալ, որ 40 դարբեր կրոներ, որ իրարու կրություններ են լուրջ ունին, և 1700 դարբա սպեն մգա, միջոց մգա, մեգին և մյուսին միջև, ինչպես գրնա ըլլալ, որ այս 40-ը գամացայնին, և միևուն պանը գկրեն, և անոնց կրություններու մեջ ոևը հակասություն չգա, ասիկա մեզ մետ եզրագացյան գարաշնորդ է, որ այս բոլոր կրոներուն եդին, միտ մգար, անհում, անսահման, իմաստությամբ, քիրությամբ օժտված միտմը, որ այս բոլոր կրոները ներշնչեց, անոնց միտքը գարավարեց, անոնց ցերքը և քրիչը գարավարեց, և անոնց այս բաները գրել դվալ։ Եվ ասով արդյունք այն գլա, որ այս զանազանության մեջ միություն գա, այս շատության մեջ, քաղաքներու շատության մեջ գադարյալ ներտաշնագություն գա։ Ինչպես որ մենք նվակախումը գտեսնենք, որ զանազան գործիքները փակացած է, մեծ նվակախումը, և անոնք դարբեր ցայներ գնվակեն, բայց մեկ հոգի գա կոնդակտորը, որ այդ նվակախումը գարաշնորդ է, և քերեցի ներտաշնակ նվակմը գլա այդ նվակին արդյունքը։ Ավելորդ է ասել, որ այդ միտքը սուրբոգին էր։ Սուրբոգին էր, որ այս կրոները ներշնչեց, առաջնորդեց և անոնց այս բաները գրել դվավ։ Երկրորդ, պատմության ընթացքին գայսրեր, թագավորներ, թշվատապարներ, քահանաներ, անաստվածներ, անհավատներ, վճռական միջոցներ կործադրեցին այս սուրբ քիրքը մեջտեղեն վերցնելու համար։ Եվ բազմաթիվ սուրբ քրքեր հավաքվեցան հրապարակներու վրա, այրեցան, և զանոնք ունեցողները հալածանքին ենթարկվեցան, անոնց մի ոմանք փանդարկվեցան, և ոմանքալ մահատակվեցան իրենց դուներու մեջ, իրենց սեփականության մեջ սուրբ քիրք ունենալու համար։ Չեմ ուզեր մանրամասնության երթալ, բայց եթե անոնք որ քիչմը քաղաքար ունին իսպանական հավակդակնության Spanish Inquisition-ի մասին, գիտե հասկանան, թե ինչ ձեր ուզեմ։ Սակայն դարված այդ բոլոր չանքերը ապարդյուն մնացին։ Սուրբ քիրքը Մովսեսին մորենին վես այրեցավ, բայց չսպարեցավ։ Ինչու՞։ Որովհետև անոր եդին, անոր մեջ աստված գար։ Ամնոր համար է, որ հակառակ այս բոլոր դարված աշխարհներուն սուրբ քիրքը դագամին գա և միտը մնա։ Ֆրանսացի անհավատ մգար Վոլտերան նով, որ շատ նշանավոր է իբրև քրական թեմք պատմության մեջ,
Այս մարդը ուխտացյալ թշնամին էր աստվածը շունչին, գկրեր և գտասախոսեր, և մարկարեություն մրավսավ 100 տարի են, երկրի վրասավ միայն թանկարաններու մեջ միդի մնասուրդ գիրկը, որովհետև սա մարդիկ միդի լուսավորվին, միդի զարկանան, ուսումի դեր միդի թարնան և միդ հասկնան, որ այս սուրդ գիրկը առաս բերներ է զատ ուրիշ պան չէ, և մեկ գոմ միդի ներ բինսավ, լուսավորման թարը մենք գսպասենք. Եվ այնպես պադայցավ, որ Վոլտերին բնագարանը, դունը, ժամանակի ընթացքին, Սուրբ Կրոց, Ընկերության, Կրասենյակ և դեպո դարձավ. Դարձյալ, կատարված մարգարեություններ կփաստեմ, որ այս գիրքը վստահելի գիրք մնե, Քրիստոսի ծնունդյան, ծառայության, մահվան, հարության, համբարձման մասին, 5 դագարանի մեջ բազմաթի մարգարեություններ եղան, և այս մարգարեությունները ճշգրիտ գերբով ժամանակի ընթացքին կատարվեցին։ Քրիստոսի յանքին վերջին 24 ժամերու ընթացքին 25 որոշ 5 գդագարանի մարգարեություններ կատարվեցին։ Իսկ արյոտացի հութայի, նա Պոկոտոնոսորի, մարած բարսից տակավորներու, գյուրեսի, մեծն Ալեքսանդրիո, Ակաղափի, Իզաբելի և շատ ուրիշ անձերու և թեպքի ռոմացին եղած մարգարեություններ իրենց մանրամասնություններով կատարված են։ Ասիկա մեզ գմլե հավատալու, որ Քրիստոսի երկրորդ կալուսյան նկատմամբ եղած բոլոր մարգարեություններ ժամանակին պիտի կատարվին, մեր դերը Երուսաղեմի քանդվելու մասին մարգարեություն լավ, դաջարին քանդվելու մասին մարգարեություն լավ, քարքարի վրա պիտի չմնա ըսավ, և այդ մարգարեությունը Համիդյարն 70 թվականին պարացի գերբով կատարվեցավ։ Ասիկա չկատարված, ոմանք խորեցան, որ ինչպես գլա, ինչ գուզեն այս մարդիկը, որ Երուսաղեմ լավ պիտի կան, պիտի թալանեն, պիտի գործանեն, ինչու դաջարը պիտի կանթեն, ինչու այդ հսկա քարերը, որոնք զետեղելու համար հայրավոր մարդիկ պետ եղած են, որտեղ հիմա բան այս մեքենայի գամթությունները չունեին այդ շրջանին, ինչու համար այս քարերը պիտի փլեն, մեկը մուսին վրայն վարգի դիչեցնեն։ Եվ Համիդյարն 70 թվականին ասիկա հայտնի եղավ, որովհետև այն ինչ որ հիմա որմնաթիրները սիմենտ գործած են, քարերը իրարու գաբելու համար, այն ադեմ Սոլոմոնի ժամանակ գգարտանք, որ ոսկին այնքան արադ էր, իսկ արձատը գսեք, քարերու միայն արժեք ուներ, ոսկին այնքան արադ էր, որ փոխանակ սիմենտ կործածելու ոսկի հալեցուցին և հալած ոսկի թապեցին այդ երկու քարերուն մեջտեղը, որպես այդ ոսկին երթա վարի, վերի քարերը, գոմի քարերը իրարու գաբե, շաղգաբե։ Եվ երբ Տիտոսի հոմայցի զինորները մտան, և ասոր հոդարին, որ կիդեին, կործի լծվեցան, քարերը մեգիկ վար թապեցին, կլորեցին, որպեսի այդ ոսկիները հավաքեն, առնեն։ Ով, եթե ոչ աստված, գրնը ըլլալ այդ միտկը, որ այս կրոներում բիդի ներշնչեր, որ ապակային ըլլալի թեպմը որոշ երբով բիդը լասենով կրեն։ Որդև այդ միտկը, որ ուրիշ մեկը չէ, եթե ոչ ամենագարող աստված, ապական գտեսնե ներգայի մեջ և ըլլալիքները եղած մեզ։ Դարձյալ, Սուրբ Գիրքը կրոններուն անգերձությունը, բարգեշտությունը, ճշմարտախոսությունը և անշահախնդրությունը կփաստե,
برا اسکیر که دست دهید. آنون که رنگ دست دو دست پنیرون برگشت بگانر نی. ایرنگ کیت سات نره کرل نون. جش مردو تونه بگایل نون همار. ایرنگ برا آدلو تون تشنامو تون حالات زنگ یه مونیسک ما در آبیرتیه. یه تلرین یه تا اسپانیر چکرین ویم نگه ایرنگ بنا سپیدی چهار سنف. پایت بروفیده جش مردو تون مدرسان. بروفیده مریچ اوجم ایرنگ اسپانیر کرل دوال. کرتین کیت نالوف ورایت کراتین گرناف ایرنگ سوری نستاد زلام. آسون اسکس بونکی در مارتیگین مارتیک وران پلوروین نویرباد زین جش مردو تونه آشکاری چورت گونه دارد زلو. یه نیف ایس میمون سر کیرک کرونرن شده میوندن مت فرش نرین. آنوتی نر گرگرتین هیوان نر پیش گرتین تبر هانتین. یه مونیس مرل نر گنتانادزوتین. آسون سر مارتیگین. یه در سر مارتیگیات شلوین آسپاد زیرنگ ایت زورتیم فرش نر گذارلو زورتیم ویدی چوش در. ایسکته سر مارتیگین چین گرنر سود حسین چین گرنر مرسخپر چین گرنر مرسخپر سلو ورطرخ گا تجوخ گا آن پاریشت ویدی تادوار دبی ایسک آرتار یرگینگ ویدی ارتا. یب یت اسین ایت پانیر اسین ورو ویدی کیدین ور ایت پانیر جشتن اورم ایس کیرکا بستایلی کیرکمنه. Tarcia, այս կրկին աշխարի վրա ցկած շինիչ աստեցյունը, լավակյուն պաստ պետք է նգատվի այս կրկին աստվածային պնույթ ունենալունը. Այս կիրկը ուր որ մտած է օրգության մերց միջոց եղած է, մեղավորը պրգված է, իր մողություններեն Գերմանիայում մեջ ասկե մոտ 200 տարիներ առաջ Մորավիանց ըսված խումբը մեջտեր եկավ Մորավիացներ. Կաունտ Զինզենդորֆ հիմնեց այդ խումբը. Եվ այս մարդիկը շատ անգերց հավատացյալներ էին. Եվ երբ ասոնք ավաշխարեցին, երբ ասոնք փրկվեցան, աստված ձայն այնպիսի սիրոմը լեցվեցան, այնպեսի գրագոմը որոսցան չորս գոմ վգայել Քրիստոսի այս պրկությունը. Եվ որովհետև լսեցին, որ աշխարի մեջ մութ անգյուններ գան, հետանոսած աշխարհ մգա, ուրաբեդարան երբեք չեկացած, լսին մենք գիտերթանք այդ թշվատ մարդոց այս օրդնյալ ավետարանը պիտի կարոզենք. Փայցասում շատ աղքատ մարդիկ էին, իրենց գտնված դեղեն մինչև Գերմանիայում ձովը 640 միլիոն քալելով կացին, բայց մինչ կքալեին, գվգային իրենց չորս գոմը. Եվ երբ կացին և կդան շոքենամը, որ West Indies գերտար, ասոնք Ջամայկա երթալուզեին, Թրամփ չունեին, որպեսի դոմսակ կնեն, նավապետը դեսան և ասին, մենք ուզեինք West Indies երթալ, բայց Թրամփ չունենք, բայց հոժարենք, պատրաստենք շոքենավին մեջը ծարայել, իպրև նավասներ, որ եվ է քործ ընել, միայն թե մեզ հոն ծրիդար, և նավապետը հոժարեցավ, ասատուկ աշխատեցեք, եթ ձեր գերագուրը կհայտայտեմ, և դեսնեմ ձեր աշխատանքին համը, թերևս մի քանի մարկալ գուդամ Եվ ուզեն ասոնք ավետարանցություններ, ուզեն խապշիկներուն մեջ, նիկրոներուն մեջ ավետարանցություններ, որոնք երբեք չեին լսած աստծո մասին, Սուրբ Կրկի մասին, Քրիստոսի մասին, բոլորովին անդերյակեին. Եվ երբ ուզեցին այդ ակարակները ներս մտնել, ակարակին դերերը թույլ չտվին այս ջերմակներուն, որ ներս մտնեն,
որ դվացան, որ ասում գիտի երտան, այդ նիգրոներով, խաչիներով միտքը պիտի բլդորեն, վրա պիտի ծնեն, որպեսի ստրայքն են, հերապողությունն են, ասին թույլ չենք դար։ Եվ այս մորավիացի միսիոնար ասին մեզ իբրև քերի ծախոգարնես, ասա մենք բաշկորապես իբրև քերի պիտի ծախպին քեզի, մինչև մեր գյանքին վերջը, քուր սեփականությունը պիտի լանք, միայն թե մեզի թույլ դր, որ ներս մտնենք։ Եվ ասոնք իբրև քերի ծախվեցան այդ հակարագաբանին, եւ ասոնք մտան, աշխատեցան, եւ միմնադեն Քրիստոսի սերը քարոզեցին այդ նիգրոներուն։ Ինչ բան գրնար իրենց ընել դար այս բանը, եթե ոչ աստվածային այն զորությունը, որ այս չուրբ կրկին մեջ գտնվի։ Այս սուրբ կիրկն էր, որոն միջոցով այդ մարդիկը փրկվեցան եւ փրկվելեն վերջը, ուզեցին օգտակարը լալ իրենց շուրջիներուն, եւ այս բոլոր զողությունները հանց նարին, իրենց շրջանագին, իրենց շուրջիներուն օգտակար գարենալ լալ համար։ Նաեւ այս կիրկը բացարիք է իր ներշնչած կարճալերությունով, մխիտարությունով եւ նոր հույսով։ Լքվածներ, ձերեր, երեսի վրա մնացածներ, առանց նութենե դարաբողներ, հոգևոր շրջանակները հերու ապրողներ, այս խոսքին, աստծո խոսքին խոստումներու մեջ իրենց վերքին եւ ցավին փալասանք կդածեն։ Արևինդակ չգա ուրիշ կիրկը, որ գրծած ըլա ընելու միայնույն բաները։ Հասիկա պաստ է, որ սուրբ կիրկը սովորական կիրկերը բոլորովինդակ էր կիրկուն է։ Պեցերոտ, այս կրկին վայլած պացարիկ ժողովրդականությունը, պաստ է, որ այս կիրկը շատ վստահելի կիրկուն է։ Այս կիրկը, սուրբ կիրկը, աստվածաշունչը մոտ 1700 լեզուներու եւ կավարապարպարներու թարգմանված է, եւ դարին 10 միլիոն օրինակ գծախվի։ Եվ այս կիրքը միշտ թարմ է, մշտաթալար է, երբեք չհիմնար, երբեք աստվածաշունչը չգործընցներ։ Անոր պատկանները աշմեական են, ամեն տարեկի մարդոց գհարմարի, ամեն տասակարգի մարդոց կհարմարի։ Զայն քրովը նաև ընթերցողներուն աստվածն է, արարիչը, անոնց պետքերը լավ գիտե, անոնց հարցերը լավ գիտե, անոնց ցավերը լավ գիտե, եւ ըստ այն քրել դված է, թերակիր քրել դված է այն հիվանդություններուն համար իբրև թարման, որոնց մեր մարդկային քնությունը պիտի տարաբեր։ Եվ ինչպես որ մարդկային փնությունը ամփոփող է, այնպես էլ թարմանը ամփոփող է։ Կիրքը ընդհանրապես մեկ անգամ գարտացվի, եւ եթե շատ հետաքրքրական կիրքը մնա երկու անգամ գարտացվի, ես մեկում համար լսեցի, որ սա ճշվարները Վիկտոր Հյուգոյի Լե Միզերաբլ այնքան սիրեցի, որ հագարական օրը շատ երկայն կիրկմն է, ասեն երկու անգամ գարտացի։ Եվ ձեր մեկն էր ասիկա սողը, եթե 50 տարվա ընթացքին երկու անգամ գարտաց Լե Միզերաբլն շատ չէ։ Եվ ուրիշ կիրկեր, եթե շատ լավ կիրկեր են, շատ տանգակին, շատ հետաքրքրական, գրնալա, որ երկու անգամ գարտացի։ Բայց երրորդ անգամ, երրորդ անգամ գարտալու պետք չմնար։ Իսկ սուրբ կիրքը, մեկ անգամ գարտանք, գլմնցնենք, եւ գկոցենք, եւ թարագը գտնենք, գսենք գարտացինք, այդպես է։ Երրորդ անգամ գարտանք, աստծո շնորհքով ես ամեն 9 ամիսը մի անգամ գարտամ, երրորդ անգամ գարտանք, 10-րդ անգամ գարտանք, 20-րդ անգամ գարտանք, 40, 50, 60-րդ անգամ գարտանք։ Եվ ես կսեմ, քույրս, եպայրս, գպավե,
Կանի որ այսքան շատ գարտացի, իր գավի այդպես գարտալու մեջ չունիս։ Եվ դու ինձ ասես, «Զիս գուզես յանքիս իմ ամենամեծ հաջուքես զրգել»։ Եվ զիս կանթեմանես։ Եվ երամունք ունիս, որովհետև քանի իր գարտացի այս կիրքը, այնքան ավելի անուշք ուքա, այնքան ավելի բարեգամ գսկան այդ կրքին մեջ։ Միայն անոնք գիտեն անոր համը, որ գգարտան։ Ասիկ ասել է, որ մարդիկ այս կրքին մեջ փանը գտնեն, որ ուրիշ որևէ դև, ուրիշ որևէ կրքի մեջ չկա։ Եվ Սուրբ Կիրքը ասպարեզ գգարտա աշխարհի բոլոր կիրքերում, Լենինի և Մարքսի և Էնգելզի կրած կիրքերում, և գսե, եթե գրնակ ինձ ասնի, ասեք, ես գրնամ միլիոնավոր բգաներ բերել, որ ձեզ շատ կսիրեն, որ ձեզ շատ կգարտան, ծուրալ բերեք, ծեր շարքեն, բգաներ, որոնք ասեն, որ ես Լենինի կիրքը 10 անգամ, 20 անգամ գարտացի, և դիտի չգտնվին այդ տեսակ բգաներ։ Ուրեմն ասկայ նշանակ է, որ այս կիրքը աստվածային բնույթ ունի, բան մգա այս կրքի մեջ, որ սովորական կրքերու մեջ չգա, և ասկա փաստ է, որ Սուրբ Կիրքը բացառիկ կիրք մնե, աստվածային կիրք մնե, որև աղձո շունչն է։ Եվ վերջին գետս, չեմ ուզել ձեզ ավելի հոգնեցնել, ուզեցի շատ բարձ և կորցնական գետեր հիշել, փաստեր հիշել, չուզեցի ձեր մտքին, ձեր խելքին քրթուբուդույտ պատճարել Իվան Պենինի, այդ ուսողական մաթեմատիկըլ բոլոր այդ նյութերը հիշել, որ միայն ուսյալ մարդիկ գրնան հասկնալ, ոչ ավ աստվածաբանական գոմեն ուզեցի մոդենալ, որ դարձյալ շատ մտ ցևերով գրնանք աստվածաբանական ագնոցով դիտել այս կիրքը, բայց ուզեցի շատ բարձ և կործական կետնի վրա հիշել մի քանի գետեր։ Եվ վերջին գետս այս է, Սուրբ Կրկի կրոներուն անաչառությունը, անոր վստահելիության փաստեր են մեկն են։ Սուրբ Կիրքը սուրբերու հանցանքները չձածկեր։ Մենք գիտենք, որ գարգմաբերություններ իրենց պետական սահմանեն ներս եղած շատ թեպքերը ձածկելու, կոցելու գաշխարհին, նույնիսկ ուրանալու գաշխարհին, երբ այդ լուրը դուրս կհասնի։ Իրենց պաշտոնական հրադարակություններու մեջ իրենց ցած գոմը ցուցրող ոչ մեկ բան կգտնվի։ Բայց Սուրբ Կիրքը այդպես չէ։ Սուրբ Կիրքը որևէ բան ձածկելու վախ չունի, որովհետև Սուրբ Կիրքը արդար է, Սուրբ Կիրքը անաչար է, Սուրբ Կիրքը սուրբերուն հանցանքները և մեղքերն ալ, և աձին պես կբադնե։ Օրինակ, Մովսեսին հանցանքը կմատնանշե, Ահարոնին հանցանքը կմատնանշե, ինչպես նաև Դավիթին մեղքը, Պետրոսին, Հավոքոսին, Հովանոսին հանցանքները կմատնանշե, ինչպես նաև Իսկարիովտացի Հութային մեղքը։ Կիրքը, որ այսպես անգերծ ու անաչար է իր կրություններու մեջ, հարկանքի և վստահության արժանի կիրքն է։ Եվ այս անաչարությունը նույնիսկ դժվարտաբար թատարաններու մեջ այսօր հազվակյուտ երևույթ մնե։ Արիտոմը 100 նշանավոր անձնավորություններու կրավոր հարցումը վերգվեց ավանդիո մեջ։ Եվ այդ 100 հոգիներու մեջ անհավատներ և անաստվածներ արգային։ Եվ հարցում այս էր, մարդը 3 դարվա պանդարգության տադավարդված է։ Եվ իր հետը միայն 1 կիրք գրնա պանդ դանիլ։ Եթե թուն ըլլայիր այդ պանդարգյալը, ինչ բիդրլար կու ընդրած կիրկըց։ Եվ 100 հոգի են 98-ն ըսած է Սուրբ Կիրքը։ Սուրբ Կիրքը։ Ասկ է մոտ 100 տարի առաջ Ուիլյամ Ռեմսիան նով շատ ուշիմ և զարկացած և հարուստ երասարդ նկարանքի մեջ
Asyada sarta Kristonu yukunov yesut kirkov geda kirkarvesh. Pait ir professor nera irenusad zein varsur kirka hagasut yum neru ampolch madinataran nesh. Meg usad zein usad zein chekper nesh. Pais vorov dev asyada sarta shat angels mit yapokyune uzets jishmarokyune kidnav. Usksav sur kirkartan. Եմս սավ կորջ արակելոցը սերդել, եմ հոմ դեսավ, որ Հունաստանի եվ փոքրասիո մասին չապազան շատ մանանասյուներ գային, կաղակներ ու անուներ, Հոմեգան գայսրության պոլոր այդ վարճացելի մանանասյուները, ասավ ես պի Սուրբ քիրքը սխալ է, վստահելի քիրքը չէ, որպեսի ժողովուրդներ այլևս ըստակին արթնան և այլևս զող չերթան այդ քահանաներուն և պատվիլներուն այս ձուագին։ Եվ գնաց, և քանի որ դրամատյուն դակ տրամներ և նաև դնդեսական սապորտ, օգնություն գնաց, սա վեղել։ Երգային բեղումներ գադարեց, ինչ որ ռավ, դեսավ, որ կործք առագելոցը իր պոլոր մանանասյուներով ջիշտ գելել էր, և այնքան դբավորվեցավ այս մարդը իր կդած պաներով, որ այս մարդը ավաշխարեց, Քրիստոնյա դարձավ, պրգվեցավ, և հիմա զգսավ Քրիստոնեական տմպուկը զարնել, ինը խոշոր քիրքեր կրածե, որ ես ունիմ այդ ինը քիրքերը իմ քրատարնից մեջ, և նպատակը այդ բոլոր ինը քիրքերու մեջ փաստել է, որ Սուրբ քիրքը վստահելի քիրք մնե իր բոլոր մանրամասություններով ճշգրիտ քիրք մնե։ Լավ եզրակացություն։ Այս քիրքը, այս վավերագամ և վստահելի քիրքը մեզ մեգարկը պահանջքներ ունի։ Օրինակի համար Եսայա 55-րդ գլխում մեջ գսե, դերը փնտրեցեք, քանի որ անիգա գտնվի, զանիգա գամչեցեք, քանի որ անիգա մոտ է, թող անպարիշտը իր ջամփայեն ու անորեն մարդը իր խորհուրդներեն հրաժարի ու դերոջը թարնա, ու անիգա պիտի որ մի անոր ու մեր աստուծույն վասնզի անիգա առադպես գները։ Ինչ գխորիք այս մասին թուք պոլորդ, որ դագավին այդ որոշումը չեք ռած, որ դագավին այդ թարձը չեք արձանակրած ծելանցնական փորձարության մեջ, որ դագավին Քրիստոսը չեք ընդունած իպրե ծելանցնական փրկիչը, Աստծոցայն այսօր գուկացեզի, Աստված գխոսի այսօր իր Աստվածաշունչին մեջ են և գսե ավաշխարեցեք։ Դարձյալ այս Սուրբ քիրքը հավատացյալներ են պահանջներ ունի։ Ձեզ գանչող Սուրբին բես թուգալ Սուրբ եղեք ձեր բոլոր պարմունքներու մեջ։ Առաջին Պետրոս 1:16, ինչ գխորիք բոլոր այն հավատացյալներ, որ այս սրբության մեջ թերի են։ Խաղաղության ետևե եղեք ամենուն հետ ու սրբության, առանց որո ոևե մեկը զաստված բիդի չտեսներ, առանց սրբության ոևե մեկը երկին բիդի չմտներ։ Աստծո խոսքն է ասիգա։ Գարկմը եգերեցներում մեջ, մանավանդ եպիսկոպելին եգերեցներում մեջ, եպիսկոպոսական եգերեցներում մեջ, երբ ածո խոսկը գրլա ինտերցումը գնեն, կարտացողը սե, This is the word of God, ասիգա աստծո խոսկն է, որ ժողովորդը կիտնա, որ աստված խոսեցավ, և աստված գխոսի մեզ մի ամեն մեկուն այսօր, աստված մեզ մե բանչքներ ունի, աստված գրամուն ունի մեզ մե այդ բանչքներ ունենալու, ստեղծակործական կետնի վրա,
որովհետև ան մեր առարիչն է, մեր ստեղծիչն է, մեզ ստեղծեց, իրավունք ունի մեզ մեր բանջարելու, որ մենք իր ճամփաներում մեջ կանենք։ Եվ նաև փրկագործական քետնի վրա բոլոր հավատացյալներին բանջարներ ունի։ Սուրբ եղեք, քանզի ես ձեր Աստվածը սուրբ եմ։ Ավտենք։ Եվ նորայր քեզ պարգուլանք այս խոսքիդ համար, այս թանգակին քանցին համար, որ մեր ցերկերուն մեջ գտնենք, գաղութենք, որ դեր որ գիտնանք Աստուր արժեքը, եմ մանամանտով դեր գաղութենք, որ երբ այս խոսքը գլսենք, այնպես արնենք, որ Աստված ուղղի իր Փեռնող մեզի խոսի, հնազանդենք այդ խոսքին, քարտի համար Հիսուսյանն, ամեն.